Ողջույն սիրելի հետևորդներ, ուզում եմ խոսալ այս կանսիլերի մասին, իմ ալիքը գիտեք այնպիսի ալիքա, որտեղ օձիվներ եմ անում, իմ կարծիքն եմ ասում, գոհ եմ տվյալ պրոդուկտից, գոհ չեմ, որտեղից եմ գնե, քանի սով եմ գնե, ուրեմն կանսիլերը, նախ կանսիլերի մասին, այս կանսիլերը ձեռք եմ բերել Ազոնից, գնել եմ 2000 դրամով, գին ընդհանուր տատանվում է, մի ընթացք 1600 էր, հիմա 2000, մեկ ավելի է իջնում բարձանում, վերցրել եմ 01 համարը, նկարում եմ տանը մի հատ տնտեսապես հեռախոս ունենք դրանով, կոնկրետ իմ հեռախոսով, միշտ խնդիր է լինում, հեռախոսի մեջ տեղ չկա, ինչպես միշտ, իբր թե վերցրել էի այդ հեռախոսը նրա համար, որպեսզի YouTube-ի համար լավ վիդեոներ նկարեմ, բայց չի ստացվում։ Հիմա վերցրել եմ այս համարը, ինչքանով է լավ ցույց տալիս այս հեռախոսը Android-ը թե ոչ, չգիտեմ, բավականին բաց գույն, մեկ անգամ եմ փորձել եւ տենց ասոբ ինքը տենց դուր չի եկել, ուրեմն կանսիլերը ոչ միայն լուսավորություն հաղորդելու համար է դեմքին կամ կանսիլերը խորհուրդ են տալիս կոպի վրա աչքի ներքևի հատվածում քսելու համար, ասում են այդ հատվածներում տոնային մի քսեք, տոնայինի մեջ ավելի այնպիսի բաղադրիչներ կա, որ կոպի վրա եթե տարածեք, կարա վնասի, բայց տեսեք, ես ունեցել եմ տարբեր տոնայիններ, Oriflame ֆիրման, որ չեմ սիրում, Oriflame-ից ունեցել եմ One ֆիրմայի տոնային, ինքը արտակարգ էր նստում կոպի վրա, ընդհանրապես չէր վնասում, անգամ ես որպես տոնային իրան էլ սկսեցի չօգտագործել, պահել էի հենց որպես կոպի համար, իսկ շատ տարբեր կանսիլերներ եմ ձեռք բերել, որոնք իսկապես կոպը վնասում են, այսինքն ասում են, եթե չեք ուզում ժամանակից շուտ ծերանալ, կոպի վրա տոնային մի քսեք, կոպի վրա քսեք կանսիլեր, կանսիլերը անկեղծ ասած ես կոպի վրա քսում եմ այն տոնայինները, որոնք անվնաս են, որոնք ընդհանրապես չեն վնասում կոպը եւ չեն չորացնում, նաեւ կանսիլերների հարցում եմ զգույշ, երբ որ կանսիլերը փորձում եմ 1-2 անգամով կարամ հասկանամ ինքը վնասում է թե չի վնասում, սա չեմ կարող դեռ ասել վնասում է թե չի վնասում, բայց ինքը տենց սիրուն չի նստում կոպի վրա, մի տեսակ կնճռոտացնում է, սպիտակ ինչ-որ կետիկներ աչքի ներքևի հատվածում ոնց որ դուրս գա, իսկ կան պրոդուկտներ, որոնց մեջ եթե իր բաղադրիչները ոչ ճիշտ է, լավ պրոդուկտ չի ինքը այդքանով ու շատ վնասակար է, ինքը կարա այդ կոպի ներքևի հատվածը, աչքի ներքևի հատվածը սպիտակ գնդիկներ առաջանում, հետո դա չանցնի, դրա համար ես իրան մի 2 անգամ եք օգտագործեմ ու կհասկանամ իրան ընդհանրապես որպես պրոդուկտ օգտագործելու եմ թե ոչ, ես որպես այդպեսին իրան տենց խորհուրդ չեմ տա, բայց կփորձեմ մեյքափների ժամանակ ինչ-որ մի կերպ իրան օգտագործել, գուցե հետո եթե հանկարծ ինչ-որ բանի մոտ փոխվի ու հավանեմ, կկիսվեմ ձեր հետ, այս պրոդուկտը ես ավելի շատ վերցրեցի այս իր այս չոտը չկանեն շատ հարմար էր, այսպես մեծոտ, դրա համար, հիմա, բավականին բաց գույն է, կանսիլերը, տեսեք, ոչ միայն բանի համար է, լուսավորություն հաղորդելու և կոպը չվնասելու, նաև աչքի շրջանում, եթե կա ինչ-որ սևություններ, պարկեր, կան աղջիկներ, որոնց աչքի ներքի հատվածը սև է, չգիտեմ ինչի է տենց լինում, բայց շատերը դրա համար տանջվում են, ու ինքը տենց փակելու հատկություն ունի, բայց սա կոնկրետ որպես փակող նաև փակող չի, թեթև տեքստուրա ունի, մի խոսքով ես տենց իրան շատ չհավանեցի, որպես կանսիլեր, փակող որպես, բայց իրան կոպի վրա խորհուրդ չեմ տա, շատ ժամանակ սխալ են ներկայացնում աղջիկներին, որը ինչի համար է, տեսեք, սա AOA ֆիրմայից այստեղ ճղվել էր, դրա համար այսպես կոճ եմ կպցրել, որ AOA ֆիրմայից է, ինքը որպես կանսիլեր, երբ որ ասում են կանսիլերը պիտի քսեք կոպի վրա, կանսիլեր որպես ինքը ես կարող իրան քսել, որովհետև ինքը շատ խիտ է, բայց ենթադրենք օրինակ այստեղ ես ունեմ փիսիկի չանգռած հատված, սա որ կանսիլեր, ինքը դեմքի վրա եթե կա ինչ-որ մի հատված, որը որ տոնայինը չի փակում, սա փակում է,
Կոնսիլերը շատ հաճախ նաև օգտագործում են դեմքի վրա ինչ-որ հատվածներ փակելու համար։ Նայած որ կոնսիլերը ինչի համար։ Կոնկրետ սա շատ լավ փակում է։ Ծակսելուց հետո նոր կարաս տոնային անես կամ անգամ չանես։ Ինքը փակում է բավականին լավ։ Հիմա տեսեք, երբ որ շատ ժամանակ աղջիկներ հարցնում են, հատկապես դիմահարդարում սովորելուց, ես ոչ միայն այս պրոդուկտի վերաբերյալ եմ խոսում, նաև մի քիչ մանրանամ, հա, մեյքափի հետ կապված, երբ որ հարցնում են, կորեկտորը որտեղ են գցում, կոնսիլերը որտեղ են գցում, բրոնզերը ինչի համար է։ Կոնսիլերը շատերը այսպես են ասում, կոնսիլերը նախատեսված է լուսավորություն հաղորդելու համար, ինչ որ հետքեր, որոնք տոնայինը չի փակում, փակելու համար, կոպի վրա քսելու համար, շարժական կոպի վրա քսելու համար, որովհետև նորից ինչպես նշեցի, ինքը անվնաս է եւ տենց չի վնասի, տոնայինը կարա վնասի, նա չի կարա վնասի, իբր թե եւ շատերը արդեն տոնայինի հարցում շատ զգուշ են լինում, տոնային չեն քսում, շարժական այդ կոպին, աչքի ներքևի հատվածը կոնսիլեր են քսում, բայց հաշվի չեն առնում, որ կան ֆիրմաներ, որ այդ կոնսիլերը իր մաշկը չի ընդունում կամ վնասում է, դրա համար իմացեք ինչ պրոդուկտ եք վերցնում, անգամ կարա տոնայինը թեթև նստի, չվնասի, չկնճռոտացնի, չչորացնի կոպը եւ շատ լավ աշխատի որպես կոնսիլեր։ Այնպես որ ես կոնսիլեր որպես այդպիսին չեմ օգտագործում, եթե անկեղծ։ Ես կոնսիլերի փոխարեն կարամ վերցնեմ տոնային, բաց տոնային, եթե ինձ պետք է լուսավորություն հաղորդելու համար, այդպես։ Կամ սա որպես ինչ-որ հատվածներ փակելու համար, այլ ոչ թե լուսավորություն հաղորդելու, չգիտեմ, կոպի վրա տարածելու, չէ։ Տոնայինների հետ կապված մի բան էլ ասեմ, օրինակ Estée Lauder, EWR տոնայինի հարցում շատ զգուշ եղեք, իրան հանկարծ կոպի վրա չտարածեք, ես մի անգամ տենց կուշոնա, կարծեմ ասում անունը մոռացա, հենց այդ կուշոնը եւ հենց տոնայինը, տենց ձեռքից տակ ուրիշ տոնային չկար, կոնսիլերը չկար, ոչ մեն չկար, մենակ ինքն էր, տարածեցի եւ կոպս կուչ էր եկել, կնճռոտացրե, չորացրե, մեկ անգամ, երկու անգամ օգտագործելն է կարա վնասի ու ձեր կոպը վնասեք։ Այնպես որ զգուշ եղեք հատկապես այդ տոնայինի հարցում եւ շատ այլ պրոդուկտների, օրինակ եթե չոր է տոնայինը եւ կարա չորե չլինի, բայց իրականում վնասի կոպը։ Հիմա տոնայինների հարցում ես ունեցել եմ Maybelline-ից տոնային, բայց ոչ Հայաստանից ու Ռուսաստանից գնված, Գերմանիայից եւ Ամերիկայից ձեռք բերված, որը արտակարգ էր մաշկի վրա նստում եւ որը կոպի վրա երբ որ տարածում էի կամ աչքի ներքևի հատվածում ընդհանրապես կնճռի հատիկ, չգիտեմ, կոպը չէր վնասում, շատ լավ էր, հա, աշխատում։ Ինքը որպես տոնային, որպես կոպի հատվածում աշխատելու համար շատ արտակարգ է։ Հուսով եմ պարզ է ամեն ինչ, մանրակրկիտ ներկայացրեցի կոնսիլերի եւ տոնայինի հետ կապված այդ բաները, ու ես անկեղծ եմ ասում, շատ ժամանակ կոնսիլերների հետ կապված, եթե մաշկդ հարթ է, եթե մաշկդ չունի ինչ-որ խնդիր, եթե աչքի հատվածում չունես ինչ-որ պարկեր, չունես ինչ-որ սևություն, եթե չկա ինչ-որ խնդիր, կոնսիլերն էլ ինչպես տոնայինը պիտի ճիշտ ընտրեք, որովհետև կարա այդ պրոդուկտը ձեր մաշկը չընդունի ու ավելի վնասի, քան թե տոնայինը։ Ինձ համար կապ չունի, կոնսիլերը թե տոնայինը։ Տոնայինը ընտրելուց նայում եմ այնպես պրոդուկտ, որ ճիշտ աշխատի։ Ներկա պահին իմ ձեռքի տակ եղած պրոդուկտների մեծ մասը վերջացել է։ Ես մոտ է կոնսիլեր ունեմ, հետո ես ցույց տամ։ Տեսեք, ասել գնել եմ բանից, այդ L'Oréal խանութից, Miss Line ֆիրմա, ինքը որպես կոնսիլեր, շատ վատ կոնսիլեր է, կոպի վրա ընդհանրապես չի աշխատում, շատ վատ է նստում, մի խոսքով մի քանի տենց էլի կոնսիլերներ ես ձեռք եմ բերել եւ ընդհանրապես գոհ չեմ։ Հիմա դուք որոշեք կոնսիլեր ունենաք թե չունենաք, թե ուղղակի ունենաք ձեռքի տակ մի հատ նենց տոնային կրեմ, որը իր բաղադրությամբ այնպիսին է, որ ձեր մաշկը չի վնասում, իր այդ աշխատելուց ձեր մաշկը չի վնասի,
եւ նաեւ կարող եք հանգիստ կոպին օգտագործել։ Դա այդպես։ Այսքանը կոնսիլերի հետ կապված հուսով եմ օգտակար վիդեո էր եւ տոնայինների հետ կապված ես հիմա ստիպված պիտի գնամ։ Հիմա տեսեք, ես ունեմ նաեւ Միլանից տոնային, ինքը տված է որպես կոնսիլեր եւ տոնային երկուսը մեկում։ Որպես կոնսիլեր, երբ որ ասում են կոնսիլեր քսեք կոպի վրա, ես իրան կոպի վրա երբ որ քսում եմ, էլի զգում եմ, որ կոպը վնասում է։ Դրա համար մի տենց որոշեք, որ կոնսիլերը կարաք հանգիստ կոպի վրա քսեք, ինքը ավելի անվնաս է, քան տոնայինը։ Սա կոնսիլերը, բայց կոպի վրա լավ չի աշխատում, անգամ դեմքի վրա էլ ինքը տենց շատ լավ չի աշխատում եւ կոպը ես զգացել եմ, որ շատ տենց կուչ-կուչ է գալիս, կնճռոտացնում է, դրա համար այս պրոդուկտն էլ որպես կոնսիլեր, որպես տոնային տենց խորհուրդ չեմ տա։ Այսքանը պրոդուկտների հետ կապված, հուսով եմ օգտակար է, եթե ինչ-որ հարցեր լինում հանգիստ գրեք, ես կպատասխանեմ։ Եվ կոնսիլերների հետ կապված ասեմ ինչի ձեռք բերեցի, ես որպես մարքեթինգի զոհ YouTube-ով, Instagram-ով, TikTok-ով շատ հաճախ վիդեոներ նայելու արդյունքում ես էլ ուզեցի ձեռքիս տակ ինչ-որ թիթիզ կոնսիլեր ունենամ, ասենց մեծ բանով կներեք աղմուկի համար, այսինքն շատ մեծ, ինձ շատ հարմար է, այսպիսի վրձին ասեմ երևի, բայց սովորաբար այսպիսի մեծ վրձիններով պրոդուկտի, որ ձեռք եք բերում, իր մեջ այդքան պրոդուկտ չի, ինչքան վրձինն է, հուսով եմ հասկացաք։ Կոպի հետ աշխատելու հետ կապված նաև ասեմ, որ շատ զգույշ կլինեք, սա ես Լուելից էի ձեռք բերել, Art-Deco-ի բազան է աչքերի, սա երբ որ քսում ես ծիրանները լավ է նստում, ավելի պիգմենտը լավ է լինում, բայց սա նույնպես կոպը վնասելու հատկություն ունի։ Ես ընդամենը 2 անգամ եմ իրան քսել կոպի վրա եւ կոպս հատկապես ցախ կողմի ուրեմն ասես կուչ-կուչ եկավ ու կնճռոտացրեց։ Ես սովորաբար հասկանում եմ պրոդուկտը լավն է, լավը չի, կոպին կարելի է օգտագործել, չի կարելի, եւ այսպիսի բազաները, եւ տոնայինը, եւ կոնսիլերը, եւ կորեկտորը, հա, երբ որ զգում եմ հենց առաջի օգտագործման ժամանակ, թե ինչպես է նստում եւ հետո ինչպիսի տեսք, ինչպես է մաշկս արձագանքում։ Հենց մեկ անգամվա օգտագործելուց է կարա իմ մաշկը տենց շատ վատ արձագանքի ու ես դրանով հասկանում եմ այդ պրոդուկտը լավն է, թե լավը չի, ագրեսիվ է մեր օգտագործման համար, թե ոչ։ Եվ հիմա կասեք, նաև եւ հիմա մի բան էլ ասեմ, ես շատ հաճախ նայում եմ իմ տարիքի աղջիկներին, ընկերուհիներ, բարեկամներ, ծանոթներ, անծանոթներ, չգիտեմ, այս վերջերս է տենց էլի մի քանի անձանց տեսա, վաղուց չէի տեսել, ուրեմն իրանց մաշկը հատկապես կամ ինձնից մի 10 տարի փոքր աղջիկների, ուրեմն կոպի հատկապես կոպի շրջանը նենց է կնճռոտած ու դա հենց այդ պրոդուկտներն է, սխալ պրոդուկտ ընտրելը, մարքեթինգի զոհ դառնալը, հետո պարտադիր չի ձեզ ինչ-որ մեկը ասի ինչ պրոդուկտ քսեք, որ լավն է, դուք մեկ անգամ, երկու անգամ քսելով կհասկանաք տվյալ պրոդուկտը ինչպես է ձեր մաշկը արձագանքում, եթե չեք ուզում ժամանակից շուտ ծեր անալ, զգույշ եղեք, տոնային կլինի, կոնսիլեր կլինի, բազա կլինի աչքերի շուրջ, զգույշ եղեք պրոդուկտ ընտրելուց, պրոդուկտ օգտագործելուց, որպեսզի ժամանակից շուտ ծեր չերևաք, որովհետև կոպի շրջանը այն շրջանն է, որ եթե կնճռոտում է, իրան դժվար կլինի ինչ-որ բան անել, հիմա ինչ-որ բաներ անում են, բայց արհեստական ինչ-որ բան է ստացվելու, եթե չեք ուզում ժամանակից շուտ ծերանալ, ժամանակից շուտ ձեր տարիքը, չգիտեմ, մեծացնել, զգույշ եղեք պրոդուկտների հարցում։ Ես ինքս կոսմետիկ միջոցներ շատ եմ սիրում, շատ եմ օգտագործում, չէ կներեք, շատ չեմ օգտագործում, շատ սիրում եմ, բայց շատ չեմ օգտագործում եւ շատ գրագետ եմ ավելի շպարվում։ Մի թեթևակի կոպս է վնասվե, էդ էլ պիտի շատ ու շատ դնես որ զգաս։ Էդ էլ տենց պրոդուկտներ ինչ որ 1-2 անգամ օգտագործելուց զգացել եմ որ մաշկս չի ընդունում, բայց կոպը այն դեմքի հատվածն է, որ մեկ անգամ ինչ որ սխալ պրոդուկտ ընդունելու արդյունքում ինքը կարա վնասվի, կնճռոտվի, ասենք ձգվի կոպը օրինակի համար, հետո տենց թարամի ու ինչ ուզում ես քսի, հետո ինքը իր հետ ձևը չի ընդունելու։ Կոպի շրջանում շատ զգույշ եղեք քսել տարիքային կրեմներ քսելուց շատ զգույշ եղեք, որովհետև կարա մաշկը ձգի, հետո նորից թուլացնի։
կոպի շրջանում շատ զգուշ եղեք ցանկացած պրոդուկտ օգտագործելուց։ Ես հիմա ստիպված պիտի մի հատ ձեռք բերեմ Oriflame-ի One ֆիրմայի տոնայինը, եթե իհարկե չեն փչացրել իր պրոդուկտը։ Հիմա նայում եմ դիզայնն էլ է փոխվել շշի, չգիտեմ ինչքանով է հիմա պրոդուկտը լավը, որովհետև բավականին հարթ էր նստում մաշկս չէր վնասում, մաշկի դեֆեկտները ավելի չէր ակնհայտ ցույց տալիս եւ կոպը չէր վնասում։ Maybelline-ից նույնպես գոհ էի, էլի One էր գրվում վրան, կարծեմ, բայց պիտի կամ Ամերիկայից ձեռք բերեմ կամ Գերմանիայից, որպեսզի լավ պրոդուկտ լինի, Հայաստանից, Կավկասկի տենց պետություններից խոր չեմ տա, որովհետև օրիգինալը չի։ Մեր պետությունների համար վատ որակ են արտադրում, այսպես ասեմ։ Կամ Maybelline-ը շատ լավ էր լինում, բայց ոչ Հայաստանից գնվածը։ Կամ Oriflame-ի One-ը, որովհետև ինքը շատ հարթ էր նստում եւ կոպը չէր վնասում։ Եվ նաեւ որպես տոնային պիտի վերցնեմ, համ որպես տոնային օգտագործեմ, համ որպես կոպի համար, որովհետև դա արտակարգ է։ Թանկ տոնայինների հետ կապված Estée Lauder-ի տոնայինը իմ մաշկը ընդհանրապես տենց չի էլ ընդունում, դեմքի թերությունները երևում, դեմքը տարիքից մեծ է ցույց տալիս, կոպի վրա միանշանակ դեպիտի չքսեք։ Ես տենց շատ չսիրեցի այդ տոնայինը, չնայած բոլորը գոհ են, բայց դա հիմնականում սուպեր մաշկ ունեցողներն են, որ գոհ են, բայց դա խորտ չի տրվում ամեն օր օգտագործել, եթե չեք ուզում ժամանակից շուտ ծերանալ։ Estée Lauder-ը չի թույլատրվում ամեն օր օգտագործել։ Հետո բրենդային թանկ տոնայիններից MAC ֆիրմայի տոնային, որը էլի ընդհանրապես իմ մաշկը չընդունեց, նաև շատ-շատերին ես մեյքափ արեցի, էլի զգացի, որ ինքը այն տոնայինը չի, ու զարմանում եմ ոնց էր ամբողջ YouTube-ը մի ժամանակ ընկած MAC։ Դա շուտ ձեռք բերված տոնային է, ասեմ MAC-ի տոնայինը։ Իրան ոնց ես ճանաչում, ինքը օրիգինալ է, թե չէ։ Ես կներեք սրա մասին էի խոսում ու անցա տոնայինների։ Ոչինչ, ընդհանուր թեման կգրեմ տոնայիններ, կանսիլերներ, վերնագիրը եւ նաեւ այս կանսիլերը։ Ուրեմն սա հենց օրիգինալ տոնային է եւ իրան ոնց ես հասկանում ինքը օրիգինալ է թե չէ, իր հոտով գալիս է Նուշի Ամարետոյի բույր։ Պրոդուկտը որպես այդպիսին ինքը տենց լավ պրոդուկտ չի։ Դեմքի վրա տենց շատ հարթ չի նստում, դեմքի թերությունները երևում են, տենց մի ժամ հետո իրան քսելուց հետո դեմքի բոլոր թերությունները ընդգծում, այս տոնային այդպես պիտի չանի, ծակոտիները լայնացնելու հատկություն ունի։ Ինքը ոչ մի դրական բան չունի որպես տոնային ինքը ոչ մի դրական բան չունի, ես իրան արդեն կեսն է մնացել, ամեն ձև ուզում եմ փորձեմ հասկանամ, այս պրոդուկտի ինչն էր լավը, որ Գոհար Ավետիսյանն էր շատ գովում, ամբողջ YouTube-ում էին շատ գովում, չգիտեմ, TikTok-ում էր գցած, Instagram-ում էր գցած, շատ հայտնիներ էին օգտագործում, այս պրոդուկտը ինձ համար ոչ մի լավ դրական բան չունի։ Oriflame ֆիրման նորից եմ նշում, որ ես տենց չեմ սիրում, հատուկ այդ բաներ եմ այդ պրոդուկտներից սիրում։ Oriflame-ը հետո երբ սկսեցի սիրել, մի անգամ ինձ տոնային էր պետք խանութում, որ չի թույլատրվում վաճառել, բայց վաճառում էին Oriflame-ի, բայց տյուբիկով տարբերակներ, այսինքն տյուբիկով էր։ One ֆիրմայի տոնային էր, գրված էր One։ Ձեռք բերեցի ու ինքն արտակարգ սիրուն էր նստում, իմիջիայլոց շատ էլ մատչելի էի ձեռք բերել, ինքը նենց սիրուն էր դեմքի վրա նստում, որ իմ ունեցած ոչ մի թանկ տոնայներ տենց լավ չի նստել։ Հիմա երբեմն մենք դառնում ենք մարքեթինգի զոհ, երբեմն երբ որ նայում ենք ամենահայտնի բլոգերները, դիմահարդարները օգտագործում են օրինակ MAC, մենք էլ ենք ուզում ձեռք բերենք վստահ լինելով, որ եթե իրանք օգտագործում են, եթե իրանք իրանց հաճախորդների համար են օգտագործում, իրանց համար են օգտագործում, շատ գովազդում են, իրանց ծեղանիկի վրա դա է դրած, ուրեմն ինքը 100%-ով 100%-ով լավ պրոդուկտ է, բայց այդպես չի։ MAC տոնայինը ինձ դուր չի եկել, MAC-ից ես ինչ ունեցել եմ, ինձ ընդհանրապես դուր չի եկել։ Երևի թե MAC-ի մենակ շրթներքներն է լավը եւ հատուկ են ինչ-որ բաներ, բայց հիմա այնքան զանազան պրոդուկտներ կա լյուքս դասի տարբեր ֆիրմաներ, որ անգամ շատերը MAC-ը մոռանում են, երևի հատուկ են մարդիկ մենակ շրթներքն են իր օգտագործում։ Մի խոսքով ինչ ասեմ, հիմա այս տոնայինին ես անգամ 1000 դրամ, 1500 դրամ չէի տա, ես իրան չէի տա, 1000 դրամ չէի տա ես իրան, բայց ինքը բավականին թանկ արժե։
Այսքանը տոնայինների հետ կապված մարքեթինգի զոհ մի դարձեք, երբեք մի նայեք բրենդներին, երբեք մի նայեք, որ եթե բոլորը օգտագործում են Estée Lauder, ուրեմն Estée Lauder-ը լավն է։ Հա, Estée Lauder-ի միակ լավ բանը գիտեք որն է, որ շոկ եղանակին, շատ շոկ եղանակին, օրինակ Հնդկաստանում, Մումբայի նման շոկ եղանակում, Դուբայում, չգիտեմ, ինչ որ ամռանը մեյքափ, երբ որ անում եք հարսանեկան, եթե ուզում եք ամբողջ օր այդ մեյքափը կայուն մնա, լավ մնա, ինքը բավականին երկար լավ կմնա, Estée Lauder-ի Double Wear տոնայինը, բայց ինքը ունի լիքը մինուսներ, մաշկը շատ շուտ վնասում է, կնճռոտացնում է, իրան ամեն օր չի թույլատրվում, չնայած նրան չի թույլատրվում, բայց երիտասարդ աղջիկները իրան շատ հաճախ օգտագործում են։ Հիմա ինչն էի ուզում ասեմ, ես նայում եմ իմ ընկերուհիներին, շատ-շատերին, տեսնում եմ, որ ժամանակից շուտ իրանց մաշկը ծերացել է, իրանք դրա դեմը ոչ ման չեն կայնալու անեն, հատկապես կոպի շրջանն եմ նկատում, որ շատ լավ վնասել են, չի կարելի տենց, հիմա ես էլ եմ իրանց տարիքի, ես էլ մեկ-մեկ շպարվում եմ, ամեն օր նախ չեմ գտնում, որ պետք է շպարվել, ես էլ եմ շպարվում, բայց գրագետն եմ շպարվում, ես պրոդուկտը ինչքան ուզում եմ թանկ լինի, եթե նկատում եմ իմ մաշկը վատ է ընդունում արդեն, հա, լավ չի նստում, ինչ-որ բաներ փորձարկում եմ կամ նկարվում տենց, բայց եթե զգամ, որ ինքը իմ մաշկը կնճռոտացնում է, այդ մի բանը չունի, չի կնճռոտացնում, եթե զգամ, որ իմ մաշկը կնճռոտացնում է, կոպս վնասում է, ես իրան չեմ քսի, ինչքան գումար ուզում եմ տված լինի, որովհետև եթե վնասվեց, դա էլ չես կայնալու դեմը ոչ մի բան անես, դրա համար խնդրում եմ գրագետ շպարվեք, գրագետ օգտագործեք, որպեսզի ժամանակից շուտ ձեր մաշկը չվնասեք, այդ էլ տենց, մեկը շիլակի հետ կապված, շիլակ արդեն կլինի օգոստոսից չեմ անում, օգոստոսի սկզբից, նախ ժամանակ չունեի, հետո ավելի կարևոր բաներով էի զբաղվում, դրա փոխարեն կարող ես որևէ մի լավ գիրք կարդալ, ինքնակրթվել, նոր լեզու սովորել, նոր աշխատանքի մեջ հմտանալ, ինչ-որ կարևոր բանով զբաղվել, բայց 4 ժամ ես ինձ ավելի երկար եմ անում, ուրիշ տեղերը չեմ վստահում, որովհետև չգիտեմ ինչքանով են լավ ախտահանում, 4-5 ժամ չեմ պատրաստվում նստեմ այդ մի օրվա մեջ կորցնեմ, դրա համար ես հետո 2 շաբաթը մեկ պիտի անես, շաբաթն գիտեք ինչքան արագ է թռնում, դրա համար գտա, որ իմաստ չունի, նախ ժամանակի առումով, երկրորդը ուլտրամանուշակագույն ճառագայթը, ինչքան ասում են չի վնասում, չի կարա ուլտրամանուշակագույն ճառագայթը չվնասի, չեմ անում, ընդհանրապես էլ չեմ անում ու չգիտեմ երբևիցե էլի կանեմ, արդեն այն որ պատկերացնում եմ պիտի նստեմ իմ օրվա մեջ իմ ժամանակից 4 ժամ, 3 ժամ, չգիտեմ 5 ժամ գնա, ես չեմ ուզում այդքան ժամ կորցնեմ, այսօր ժամանակից թանկ բան գոյություն չունի, դրա փոխարեն ավելի կարևոր բաներով կարելի է զբաղվել, կարող է 1000-ից մեկ էլի որոշեմ անեմ, եթե ինչ-որ տեղ լիներ, որտեղ վստահ լինեի, որ լավ են անում ու այդ ամեն ինչը լավ ախտահանում են, կարող է գնայի տենց կտվեր 2 ժամ կկորցնեի, կամ ժամ ու կես, բայց ամեն դեպքում էլի չեմ ուզում, ոչ մի բան կորցնեմ, ուզում հնարավորինս ժամանակը ամենաթանկ բանն է, ժամանակը ռեալ ճիշտ օգտագործեմ, իսկ այս վիդեոն թեկուզ նկարում եմ, դեռ գումար չեմ աշխատում YouTube-ով, մոնետիզացիան տենց միացավ, հետո այնտեղ խառնվեց, Ամերիկայի հասցեի հետ կապված խնդիրներ եղավ, դեռ ոչ մի բան չի կարգավորվում, բայց ամեն դեպքում սա էլ այս ընթացքում ես գոնե հանգստանում եմ, անգամ ինձ համար հաճելի է վիդեո նկարը, դա համար եմ անում, այն բանը, երբ որ զգում եմ ինձ արդեն նյարդայնացնում է ու հաճելի չի, չեմ անում, եթե զգամ ինձ այս բլոգերությունը, ինչ-որ պրոդուկտներ ներկայացնելը հաճելի չի, չեմ ուզում, դա չեմ անի, վերջ, շատ երկար խոսեցի, ընդամենը ուզում եմ ես պրոդուկտի մասին խոսեի, բայց սկսեցի երկար բարակ զրուցել, հետո վաղուց ալիքում չէի եղել ու չէի խոսել, ուղղակի բոլոր աղջիկներին սիրելով և ցավ ապրելով, որ կորցնում են իրանց գեղեցկությունը, մաշկն են վնասում, որոշեցի սենց երկար բարակ զրուցեմ,